Բարի երեկո բոլորին։ Այո, բարի երեկո։ Այսօր առաջին անգամ իմ ալիքում լինելու է երեկոյան ճամփորդություն, երեկոյան վլոգ։ Մի խոսքով, Լեոյի ձայնն էլ լսում եք, ինքը էլի լսեց, որ ես խոսում եմ, ինձնից առաջ են գնում։ Այսօրվա մեր վլոգը լինում է, ստացվեց այնպես, որ պետք է նկարեմ ուշ երեկոյան, դրսում ու ինչի համար, ինչ թեմայով, ճամփորդության։ Հիմա կասեմ ինչի համար, դուք ինքներդ կհասկանաք, արժեր էս ժամին տնից դուրս գալ, թե ոչ։ Եվ ուրեմն, ինչպես դուք արդեն գիտեք, իմ ամուսինը ֆոտոգրաֆ է, ու մենք այսօր գնում ենք իր համար նոր կամերա գնելու, ավելի բարձր, ոնց են ասում, մոդելի, ավելի բարձր մոդելի, ավելի շատ ֆունկցիաներով հարուստ։ Մի խոսքով զարգացնում ենք մեր տեխնիկան։ Այս ժամին հիմա գնում ենք շատ հեռու, մոտավորապես 200 և ավել կիլոմետր։ Օրլեան ենք գնում։ Քիչ էր, որտեղ։ Մենք հասցեն կոնկրետ, որ գնում ենք երևի 150։ Հա, շատ լավ է։ Ես մենակ Օրլեան էի, բայց Օրլեանն էլ այդքան չի։ Ստուգ է, 208 կիլոմետր էր ցույց տալիս, բայց 208 էր։ Ոչ թե 208, այլ 2 ժամ։ Չէ, հա, ճիշտ է։ Հա, ճիշտ է, գրամ էր ցույց տալիս, բայց 108 կիլոմետր։ Բայց մենք հասցեն 150 կիլոմետր։ Հա, մի խոսքով, ինչև է, գնում ենք տեսնենք ինչպես է լինելու։ Այժմ մենք կանգնել ենք մի պահ, որպեսզի մեր մեքենան լիցքավորենք, բայց այստեղ մի խնդիր կա, որ մենք ուզում ենք քեշ անենք, այսինքն ուզում ենք կանխիկ լիցքավորենք, քանի որ մենք չենք կարող մեր քարտով անել այս պահին, ու խնդրել ենք ուրիշ մարդու, որպեսզի մենք նրան վճարենք կանխիկ, ու նա մեր փոխարեն իր քարտով անի, որովհետև այստեղ արդեն ժամը ամենա ուշը 8:30-ից հետո, այն էլ հազվադեպա լինում, մինչև 7-ը, տեղեր կա, որ 8:30-ը հնարավոր, մի խոսքով փակվում է, ու էլ հնարավոր չի կանխիկ վճարել ու լիցքավորել մեքենան։ Այս պահին լավ էր մի բարի մարդ հայտնվեց, որովհետև այստեղ այնպես են վախենում, որ նման բան էս առաջարկում, ու չեն համաձայնվում, բայց դե այդ էլ է հասկանալի, որովհետև շատ խառն է այստեղ, քարտերի հետ կապված անում են, այդ քարտը ավելավերցնում, իսկ հետո ամիսների ընթացքում հետ վերադարձնում, մի խոսքով սենց խառը տարբեր բաներ կա, ու դրա համար ոչ մեկ չի համաձայնում, շատ դժվարությամբ են համաձայնում, բայց մեր բախտը բերեց, ու բարի մարդ ենք գտել, ով մեր փոխարեն հիմա կվճարի։ Սիպ, գումարը տվել ես իրան արդեն։ Ես մտածեցի արդեն էսել է։ Վերջել է փախնում, չէ՞։ Էս քանի օր վերջեր ես, ինչքան ժամանակ է, մեզ անընդհատ ուզում են խափեն, ինչ որ ձևով ուզում են խափեն, քցեն, գողանան, այսպիսի բաներ ամես հետ պատահում, ու արդեն վախենում ենք։ Սիպանը գումարը վճարել էր իրան արդեն, տվել էր, որ աներ, ու մեքենան ինքը տարավ, որ առաջ կանգնացնի, ու մենք վախեցանք, մեզ թվաց ինքը գումարը վերցրել է ու ուզում է թռնի։ Մի խոսքով, հիմա մենք էլ կլցնենք մեր մեքենան, կլիցքավորենք, ու վսյո, ճանապարհորդում ենք Օրլեան։ Ինչ ասեմ, հետաքրքիր է, գիշերով ինչպես է լինելու։ Ես մենք գիշերով եղել է այլի, որ ուշ ենք վերադարձել տուն, բայց մինչև ամենաուշը դա եղել է արդեն 12-ը, որ այսպես կեսգիշերին արդեն տանն ենք եղել, բայց հիմա արդեն մենք հազիվ կեսգիշերին լինենք Օրլեան, ու թե երբ կլինենք տուղում, այդ արդեն Աստված գիտի։ Ես գնամ տեսնեմ տղաներին օգնելու բան կա, թե ոչ, հետո ձեզ կմիանամ։ գնացել ենք գնացքով ու
այսպես առաջին անգամ հիմա մենք մեքենայով գնում ենք ճանապարհ նախորդ, որովհետև չգիտենք, վճարովի ճանապարհով ենք գնում, ցենց չենք ուզում շեղվենք, որ հանկարծ չկորենք, որովհետև ընդհանրապես հարմար ժամի տնից դուրս չենք եկել, ու եթե կորենք, մարդ չենք գտնելու, որից կարող ենք ճանապարհը հետ վերադառնալ մեր ճանապարհ։ Մի խոսքով հիմա մենք գնում ենք, վճարովի ճանապարհով ենք գնում, լավա այնքանով, որ կարող ենք արագ քշել ու շուտ հասնենք, որպեսզի ես անընդհատ ձեզ ճանապարհ չնկարեմ ու չշատախոսեմ, ընթացքում կմիանամ ձեզ, քանի որ իմ քարտեզն էլ պետք է, որ ճանապարհին հետևենք։ Հա, հիմա ձեզ ցույց կտամ, հասել ենք, որ տիկետ կվերցնենք հիմա այստեղից, այստեղ չենք վճարում, այստեղ տիկետը քաշելու ենք, ու երբ որ մենք արդեն մեր ուզած տեղը կհասնենք, չէ՞։ Խաղարմա։ Մի խոսքով ճանապարհը կհաշվի, թե ինչքան ենք մենք քշել, ինչքան ճանապարհ ենք մի խոսքով անցել, ու այդքան մեզ կտրոնը կտա, թե ինչքան պետք է վճարենք։ Հիմա պտտեցնեմ կամերան, վագրի գլուխը, ու տեսեք։ Մենք մի ժամանակ մտածում ենք, որ մենք կարանք սենց մի հոգին անցնի, սենց շուտ մենք արանքից անցնենք, թվեց արդեն հա։ Այս տվիս տալիսը։ Բայց այս ինքը, այդ երկաթը ինքան սենց շուտ է իջեցնում, որ հանկարծ փորձես, հո դե ոչ չեմ ասել շուտ, փորձես կարող է մնաս տակը, կարող է չհաստատ։ Ահա այսպիսի կտրոն է տալիս, հետո այս կտրոնը անցկացնում ես հաջորդին, ու ինքը արդեն հաշվում է քո անցած ճանապարհը ու քեզ ասում է ինչքան վճարես։ Բայց եթե օրինակ ժամանակից շուտ հասնես, քո տված ժամանակը, կարողանաս բանը շտրաֆել գա քո վրա, որովհետև ժամանակից շուտ ես ասել, այսինքն արագ ես քշել։ Դրա համար սա ստեղերը ոչ մեկ քարտով չի վճարում, որ տվյալներ չվերցնի ճանապարհը։ Պատկերացնում եք, ոնց կարա սենց բան լինի, մի օրվա մեջ ես առնչություն ունենամ պոլիսի հետ։ Այսօր ես ճիշտ երկրորդ վլոգն եմ սկսել արդեն մի օրվա մեջ, առավոտյան պոլիսում էի նորից, բայց այնտեղ շատ լավ էր, բարի ամպույս, սիրուն, իմ համար նստած, սուրճ էի խմում արդեն։ Այստեղ արդեն տանում էին մեզ ժողովուրդ, մենք մի կերպ ենք փորձել, այս վրացնեմ մի կերպ էր փորձել, այս աստծո հրաշքն էր ուղղակի մեր կյանքում, որ մենք իրոք պրծանք, սենց բան չլինում, որ մեր կարգավիճակով մարդուն բռնեն ու թողնեն այստեղ, ու մեքենայի վրա այնքան խնդիրներ կար, դուք գիտեք, որ մեր տեղ զննումը չանցավ, դակումենտի հետ կապված, մեքենան մի հատ սենց նորմալ սենց տեղ չուներ։ Հիմա մեր ծանոթները, որ մեզ նայում են, իրանք կհասկանան, ովքեր որ այստեղ են, կհասկանան ես ինչի մասին եմ խոսում։ Մի խոսքով, Սիփո ջան, պրծանք, ինչ ասեմ։ Դուք տեսաք, մեզ բռնեցին տարան, մեր այդ թղթերը մի խոսքով ինչ ունենք մեզ մոտ, ասես տանում ենք ֆոտոկոպի անենք ու դու հետ կգաս հաստատ, բայց ասենց հանգիստ սկզբում հոսենց չէին ասում, ինձ ասացին, ամուսնուդ տանում ենք, բան, լավ, կապում ենք ձեռքերը, տանենք։ Հետո ես իրան ասացի, որովհետև մեր գործերը այստեղ դեռ չի փակվել, ամեն ինչ ընթացքի մեջ է մեր թղթաբանությունը, իրանք մտածում էին, թե արդեն ամեն ինչ փակվել է, վերջ, մեզ պետք է բռնեն ու տանեն։ Նենց է, որ իրանք կարային չհավատային հարցը։ Դե ստուգեցի, բայց զանգեցին, Սիփ։ Ում զանգեցին։ Բայց հետ էին այդքան խոսում։ Հա, ասենք իրանց պոլիսի անձնակազմի հետ էին խոսում, իրանք չեն կարային։ Հա, անձնակազմով կապ ունի պրեֆեկտուրի հետ։ Հա, բայց մի խոսքով ժողովուրդ ջան, այս մեր թղթաբանությունը չբերեմ այստեղ մտցնեմ, սկզբում իրանք զանգեցին, հետաքրքրվեցին, տեսան թե մենք ինչ վիճակում ենք, ինչ կարգավիճակ ունենք այստեղ, սկզբում դե քանի որ այս ամեն ինչի մասին չգիտեին, արդեն մեզ տանում էին,
իհարկե բախտներս բերեց, որ ես ամուսնուս հետ էի խոսել մեր հետ, այսպես ինչ որ բաներ երևի հաշվի առնելով ու աստուրաշքով, պատկերացնում եք, անգամ իմ ամուսնու վարորդական իրավունքը մենք թողել էինք մեր տանը, մեր քաղաքում, առաջին անգամ ավտոնի վրա գրանցված չէր, օդի մեջ էր։ Դուք լսում եք ինքը ինչ ասում, հավատում եք, որ մենք փորձել ենք իրանց ձեռքից։ Եթե ես սա sense պատմեի, դուք ինձ հաստատ չեք հավատա, բայց դուք տեսաք ես մեքենայի միջից ոնց իջա։ Միտարի այս ավտոն առել ենք, բայց հելը որ օդի մեջ գրանցված չէ։ Դես ոնց չկա, կանգնացնես վարորդական իրավունքը, ինքը ասեց վարորդական իրավունք եթե չունես, քեզ վերցնում եմ ու տանեմ, պլյուս 44 եվրո էլ ասեց կովրա, դուգանք եմ գրում։ 44 հասկացա կամ սխալ հասկացա։ Բայց 44-ով ինչ որ բան ասեց, ասես 44 եվրո չէ կարա լինի երևի։ Կամ էլ էտի ուրիշ թուղթ էր, որ ասես չկա էտի այդքան կլինի։ Ու մենք այսօր սենց ես չեմ ուզում էլ հետ գնամ, արդեն վախենում եմ։ Սկզբում ուզում էին ամուսնուս տանեին, տանում ենք ասում ուղղակի սկանանենք թղթերը, լրացնենք ու հետ ենք բերում, բայց ես պետքա դրսում Լեոյի հետ մնայի, միջև ամուսինը զգար, բայց ես շատ էի վախենում ու բացի դա էլ չէի վստահում, դրա համար ասացի, որ ես կգամ ձեզ հետ, ամուսինս թող մնա երախու հետ, ասեցին խնդիր չկա մեզ համար, մեկ է։ Մի խոսքով տարան ու շատ բարեհամբույր ձևով մեզ ճանապարհեցին, շատ լավ մարդիկ էին մեզ հանդիպել, ճիշտ է սկզբում ահագին վախացրին, ես ու ամուսինս արդեն դողում ենք, էլ չգիտեինք սա վախնա թե ցուրտնա, մեզ արդեն իրանք էին հանգստացնում, հանգստացեք այ մարդ արդեն ասում են ճաղովուրդը ահավոր էր, այն ստրեսը որ մենք ապրեցինք իրոք նկարագրելու չի, ես անհամբեր ուղղակի սպասում եմ երբ ենք թուղթ ունենալու, որ հանգիստ խղճով ապրենք։ Անգամ վարորդական իրավունք եթե ցույց էլ տայի, ձեռքից կվերցնեին, որովհետև հա ճիշտական նման բան, որովհետև այստեղ ճիշտ է ամուսինս ունի այդ վարորդական իրավունքը, բայց հայկականը ու դա այստեղ չի անցնում, էլի կարող ռուսական լինել ինչ որ կերպ անցներ, բայց հայկականը չի անցնում, որ մտար Եվրոպա մի տարի է թույլատրվում, մի տարից հետո արդեն չի թույլատրվում, անգամ ռուսական էլ լինի, չգիտեմ։ Մի խոսքով այդ վարորդական իրավունքն էլ մեզի չէր փրկելու, մենք չհասկացանք էսին ճուղակի հրաշքեր, որ մեզ սենց ճանապարհեցին, հիմա ես շունչս պահած ուզում եմ հասնեմ տուն, երեխուս գրկեմ ու հանգիստ քնեմ, քիչ մնաց, մենք հասնում ենք արդեն մեր տեղը, որտեղ որ պետքա լինենք, 5 րոպեից կհասնենք, ժամը 1-ն է, ժամն էլ 1-ն է, հայերենից հայերեն եմ թարգմանում, բայց այդ հետի տղը ինչ բանի լավն էին երկուսը։ Հա ու իրեն երկուսը շատ լավն էին, իրանց հետ էի խոսում, որ հանգստանում էի։ Բայց պատկերացնում եք, ժողովուրդ եկել ենք, հասել ենք տեղ ու այդ տղեն չի պատասխանում, ինձ թվում է քնել ա, ու այդ նորմալ ա, ժամը 1-ն ա, բայց ինչ պիտի անի, պիտի քնի, հո չէ՞ նստելու մեզ սպասեր։ Մենք հասել ենք, բայց ինքը չկա, չի պատասխանում մեզ, այս քոնտեղ կտրել եկել ենք, այս փորձությունների միջով անցել ենք, ինքը քնել է իր համար։ Չէ, խեղճ մարդը պատասխանեց, հիսա կգա։ Ой, չգիտեմ մենք ոնց ենք հետ գնալու, արդեն իրոք սենց մեծ վախամտելի մեջ, չգիտենք ինչ ենք անելու հիմա։ Բայց 3 ժամ եկանք, միջոպը, մի ժամ հաշվի փոլիսի մոտ։ Դե հա, բանի չլիներ։ Լեոս ինչ լավ այս ամեն ինչը չտեսավ, Լեոն որ տեսներ շատ էր լացել ու լավ էր, որ քնած էր։ Եկավ ես տրեմ։ Բա արժեր։ Բայց այն գիրքը ուր է։ Մարալի համար այսքան փորձության միջով անցնել, ու մենք իր համար այսքան տեղ կտրեցինք, եկանք հասանք, որ իմ ամուսինը ունենա գեղեցիկ ֆոտոներ ձեզ համար։ Եվ վերջ մենք գնեցինք մեր նոր կամերան, աստված մեր հետ ենք գնում։ Վախենում եմ մի քիչ, ինձ թվում է իրանք էլի այնտեղ են լինելու, ինչ չի թվում, իրանք այնտեղ են լինելու, որովհետև սիրուն իրանց այդ տեղը, որտեղ որ նստում են, այդ ոստիկանության շենքը, մենք գնացինք, մտանք ներս, իրանք բացեցին, երեք հոգով էին, ինչ պետք էր արեցին ու դուրս եկան, այդ ծերքս կան մի խոսքով։ Հիմա որ մենք գնանք, էլ իրանք այնտեղ են լինելու, ես վախենում եմ։ Այ։ Տեսնենք այսօր կհասնենք տուն, թե չէ։
երեքն է, մենք մոտենում ենք մեր քաղաք ու արդեն ավելի շատ ենք հանգստանում, այն որ արդեն մի բանը քոննա լինում, ավելի սենց սիրտդ հանգիստա լինում։ Այս անգամ մի քիչ դժվար հետ եկանք, ճիշտ ասած, որովհետև վճարովի ճանապարհից ընկել էինք, շեղվել էինք ու մի կերպ գտանք, հազիվ կեսից միացան, դրա համար այս անգամ կազմեց 8 եվրո, բայց գնալուց կազմեց 13 եվրո։ Մի խոսքով, մենք մոտենում ենք արդեն տուղին, այսօրվա այս վլոգը, ճիշտ ասած, լրիվ ուրիշ բան էի որոշել վերնագրել, որոշել էի, որ վերնագիրը կլինի գիշերային ճամփորդություն, բայց հիմա արդեն գրելու եմ վախենալու վլոգ, որ ոչ մեկ չնայի։ Չէ, իրականում նայեք, դուք էլ սովորեք, ինչ պետք է վերցնել և սովորել այս վլոգից, որ այս ժամին տնից դուրս գալ չի կարելի, ուղղակի չի կարելի։ Մի խոսքով, մենք հիմա շուտով կհասնենք տուն ու ես ձեզ արդեն կմաղթեմ հաջողություն, իսկ մեզ բարի գիշեր, խաղաղ գիշեր, հանգիստ գիշեր։ Մոտ գիշերային ժամերին շունչ չկա ընդհանրապես։ Որջ մի քանի րոպեից մենք կհասնենք տուն։ Այո, մենք արդեն տանն ենք, ինչը մեզ համար շատ զարմանալի էր ու շատ հաճելի ասեմ, թե ինչ ասեմ չգիտեմ, բայց շատ ուրախ ենք, որ այսօր այսպես անցավ ամեն ինչ։ Սովորաբար ես իմ վլոգների ժամանակ անընդհատ ուզում եմ խոսեմ, չեմ ուզում վերջանա, ուզում եմ այդ երկար տևի, իսկ այսօր առաջին անգամ, որ ես ուզում եմ այս վլոգը շուտ փակեմ, որ անցնի գնամ։ Ես չի մտածում, ճիշտ ասած, այս վլոգը մտածում եմ ես սենց ռոմանտիկ մի հատ լույսերի ներքո սենց վլոգ եմ պատրաստելու ձեզ համար, բայց արի ու տես, թե ինչ արել, ինչ եղավ ու ինչ ստացվեց։ Իհարկե ամեն բանն էլ մարդու համար է, ամեն մարդու կյանքում ամեն ինչ էլ կգա ու կանցնի, բայց լավ է, որ լավ անցնի։ Մի խոսքով, լավ եղեք, մեզ բարի գիշեր, չեք պատկերացնի, թե ես ոնց եմ ուզում քնել, մեզ մոտ արդեն 3-ից կեսը, բայց այն միտքը, որ գիտեմ, որ Լեոն կարողա որն է, այսա մի քանի ժամից պետք է արթնանա, ինձ գժվացնում է արդեն։ Շնորհակալ եմ այս վլոգը նայելու համար, լավ մնացեք և մինչ նոր հանդիպում։ Եվ այո, հնարավոր էր, որ սա մեր վերջին վլոգը լիներ, եթե մեզ այսօր բռնեին, տանեին, էլ ոնց էի նկարելու ձեր համար, չի կարա նկարեի։ Մի խոսքով լավ է, որ ամեն բան լավ անցավ, լավ վերջացավ, ուսանք, որ հետևանքներ չի թողնի ես ամեն ինչը։